Հյուսիսային Պողոտան Երևան քաղաքի երկու գլխավոր Ազատության և Հանրապետության հրապարակներն անկյունագծով միմյանց կապող գլխավոր հետիոտն փողոցն է։ Երևանի Հյուսիսային Պողոտայի կառուցման գաղափարին Ալեքսանդր Թամանյանն անդրադարձել էր դեռևս 1924 թվականին իր կողմից մշակված Երևանի առաջին գլխավոր հատակագծում։ Նախագծով Հյուսիսային Պողոտան մայրաքաղաքի միջով անցնող Հյուսիս հարավ, այսինքն Երևանի երկաթուղային կայարանից մինչև Կոմիտասի փողոց 6.5 կիլոմետր երկարությամբ առանցքի բաղկացուցիչ մասներ կազմելու։ 1920-ից 30-ական թվականներին կառուցված մայրաքաղաքի առաջին քաղաքաշինական դոմինանտները ազգային օպերային թատրոնը, թատերական հրապարակով և կառավարական շենքը Լենինի ներկայիս հանրապետության հրապարակով ակնհայտ դարձրեցին վարչական և մշակութային երկու կենտրոններն իրար կապող ամենակարճ ճանապարհի իրականացման անհրաժեշտությունը։ Հաշվի առնելով մայրաքաղաքի բնակչության թվի աճը, որը 1935 թվականին արդեն գերազանցում ծումեր 150 հազարը, 1934 թվականին Ալեքսանդր Թամանյանը սկսում է մշակել Մեծ Երևան նախագիծը, սակայն հասցնում է ստեղծել միայն նոր գլխավոր հատակագծի էսքիզային տարբերակը։ Ուստի Հյուսիսային Պողոտայի իրականացմամբ Երևանի համար այս երկու կարևոր կենտրոնների միջև տարածական կապ ստեղծելու Թամանյանական գաղափարը չի իրագործվում ճարտարապետի կյանքի օրոք։ 2000 թվականի հունիսի 8-ին Երևանի գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանի կողմից քաղաքաշինական խորհրդի քննարկմանը ներկայացվեց իր ղեկավարությամբ մշակված Հյուսիսային Պողոտայի կառուցապատման հայեցակարգային ծրագիրը, որը հավանության արժանացավ։ Հյուսիսային Պողոտայի շինարարական աշխատանքները սկսվել են 2001 թվականին, իսկ պաշտոնական բացումը կայացել է 2007 թվականի նոյեմբերի 16-ին։ Հրաշալի Հայաստանը գտնվում է Հյուսիսային Պողոտայում, որը ասոցացվում է շատ հիշողությունների, երևույթների հետ։ Փորձենք հասկանալ այդ մեմերի տեսքով, հա, ակնկալիք իրականություն, ինչպես էր նախատեսվում Թամանյանի կողմից, թեկուզ ինչ եղավ, ինչերի միջով անցավ և ինչ դարավ։ Դա պետք է նախ արձանագրել, որ Հյուսիսային Պողոտան ի սկզբանե եղել է, հա, Երևան քաղաքի, այսպես, նախագծի մեջ, գեմ պլանի մեջ, և առաջին անգամ Թամանյանը 1924 թվականին էր մտածում Հյուսիսային Պողոտայի մասին, սա կառուցելու մասին, այստեղ այս լուծումները տալու մասին, իհարկե ոչ այս տեսքով, բայց որ պետք է օպերայի շենքը և հրապարակը այսպես փողոցով կապվեին, Պողոտայով կապվեին, դա դեռևս 1924 թվականի մտածած այսպես միտք է եղել։ Բայց իրականում խորհրդային տարիներին տարբեր ժամանակաշրջաններում փորձ կատարվել է այս նախագիծը իրականացնել։ Վերջնական որոշումը ըստ էության կայացվել է 1984 թվականին և շահել է նախագիծը, այո, 84 թվականին։ Մինչև 84 թվականը ֆինանսական դժվարությունների պատճառով չէր ստացվում իրականացնել այդ նախագիծը, բայց 84 թվականին նախագիծը հաստատվում է, նախագիծը Գևորգ Մուշեղյանինն էր, ով նաև ստեղծել է Կարապի լիճը, և նա պետք է ըստ էության շարունակեր նաև աշխատանքը հենց այս ծրագրի վրա, որը օպերայի շենքը և Հանրապետության հրապարակը այսպես միավորող պետք է բանխնդիր ուներ։ Իհարկե ծրագիրը մի քիչ ուրիշ էր, նախատեսված էր, որ սա պետք է հենց զբոսնելու համար լինի, և նախատեսված չի եղել 84 թվականի ծրագրով, որ այստեղ պետք է լինեն բնակելի շենքեր, շատ պարզ տրամաբանությամբ։ Իրենք գտնում էին, որ միլիոնանոց Երևան քաղաքը պետք է ունենա ննջարանային այսպես հատվածներ, ու դա Երևանի կենտրոնը չէ, մարդիկ Երևանի կենտրոնում չպետք է ապրեն շատ, Երևանի կենտրոնը, քանի որ բոլորինն է, պետք է այսպես ավելի շատ հանրային նշանակություն ունենա, և հանրային նշանակության մեջ մտնում էր, չգիտեմ, զվարճանքի, այսպես ժամանցի, ադմինիստրատիվ ինչ-որ շենք շինություններ, որոնք եթե նայեք 84 թվականի նախագիծը, այնտեղ հենց այդ լուծումներն էր տրված, բայց քանի որ խորհրդային միությունում սկսվեց ֆինանսատնտեսական մեջ ճգնաժամը, և դրան հետո հաջորդեց նաև խորհրդային միության փլուզումը,
Եվ նախագիծը նախատեսված էր, որ պետք է Մոսկվայից ֆինանսավորվի, այդպես էլ տեղի չունեցավ։ Եվ նորանկախ Հայաստանը, Հայաստանի երրորդ հանրապետությունը խորհրդային միությունի ժառանգություն ստացավ այս հատվածում մի ահռելի, այսպես սեփական տների հնակառուչ շինությունների մասը։ Ահագին մասը բնակելի բնակարաններ են, հա, իրականություն դարձել որպես, այսինքն ակնկալվում էր, որ ավելի ցածր կլինեն շենքերը, սիրունիկ sense ինչ-որ դիզայնով կարելի ասել շենքեր։ Չէ, կարծում եմ գտնվեց ոսկե միջին, եւ 2007 թվականին, երբ որ ավարտվեց այս շինարարությունը, այդ ողջ ընթացքում գտնվեց միջին, շենքերը շատ բարձրահարկ չեն, բայց միևնույն ժամանակ պետք է ընդունել, որ ճիշտ է, մենք գտնվում ենք սեյսմիկ գոտում, բարձրակ շենքերը խնդիր են անվտանգության տեսանկյունից, բայց այնուամենայնիվ Երևանի կենտրոնը ամենաթանկ երևի անշարժ գույքի շուկայական տեսանկյունից պետք է ոսկե միջին գտնվեր, եւ այդ միջինը կարծես թե գտնվել է, այստեղ երկնաքերներ կարծես թե գոյություն չունեն, այստեղ սովորական բարձրության շենքեր են, որ կա Երևանի նաև այլ հատվածներում, եւ ընդհանուր առմամբ մենք հիմա Հյուսիսային Պողոտան, որը այդքան տարիներ քննադատվել է, այդքան տարիներ Հյուսիսային Պողոտայի մասին, հա, պատմությունը մարդկանց հանում են, չգիտեմ, քաղաքի ճարտարապետությունը այս կողմ, բայց փաստը մնում է փաստ, հիմա 2020 թվականն է, մայիս ամիսն է, փաստը մնում է փաստ, որ Հյուսիսային Պողոտան այդքան խոսակցություններից հետո, այդքան բողոքի գործողություններից հետո, այդքան շահարկումներից հետո միևնույնն է դարձավ Հայաստանի մոդեռնիզացիայի, ժամանակակից Հայաստանի խորհրդանիշը, որովհետև երբ որ օրինակ ժամանակակից Հայաստանի մասին ինչ որ չգիտեմ տուրիստական գովազդային ինչ որ մի հոլովակ է նկարվում, Հյուսիսային Պողոտան պարտադիր այդտեղ կա, եւ երևի թե Հյուսիսային Պողոտան այսպես առանցքային այդտեղ դերակատարում է։ Մերկելը ամեն անգամ որ գալիս է, իր սիրած վայրն է դարել Հյուսիսային Պողոտան։ Ոչ թե իր սիրած վայրն է, այնպես չի, որ Մերկելը որ գալիս է, միջև չգնամ Հյուսիսային Պողոտան, ոչ մի ոչ ման չեմ ուզում լսել։ Դա կարևոր ցուցիչ հանդիսացավ ըստ էության, հա, Մերկելի այցի ժամանակ, օրինակ երբ որ Հայաստանի իշխանությունը Մերկելին բերել էր Հյուսիսային Պողոտա, որովհետև իդեպ դա նույն իշխանությունն էր, որ տարիներ շարունակ օրինակ չարախոսում, զազրախոսում եւ քննադատում ու շահարկում էր Հյուսիսային Պողոտայի այսպես կառուցման թեման, եւ այդ շահարկումների վերջը եկավ հենց Մերկելիա, երբ որ իրենք հենց Մերկելին բերեցին Հյուսիսային Պողոտա, թող կոնդ տանեին կամ սարի թաղ տանեին կամ այլ վալ տանեին, որովհետև փաստացի մենք հիմա Հյուսիսային Պողոտայով ունենք այն, ինչ ունենք, որը մոդեռնիզացիայի ժամանակակից Հայաստանի գլխավոր այսպես խորհրդանիշն է, եւ սրանից լավ բան կարծես թե Հայաստանում ավելի ժամանակակից, ավելի նոր դեռևս չի ստեղծվել, հուսանք որ կստեղծվի, բայց հիմա ունենք այն, ինչ որ ունենք, եւ այստեղ ծնվեց նաեւ Մերկելի հայտնի թեավոր խոսքը, «Das ist fantastisch», որը նա հնչեցրեց Հյուսիսային Պողոտայի կենտրոնում, օրինակ ինձ որպես Երևանի արտաքին տեսքի սպառողի, հա, ասենք աչքս ցակում է այն, որ նուրջ չկա, ասենք նրան խաղողի այդ հայտնի մեր դիզայները չկան, որ Երևանի տարբեր շենքերում հրապարակում, հրապարակի գեղեցիկ շենքերում ինչ կներ, երկու նուրջ սիրուն փորագրածներ, մի քանի խաղող, երաշտությունը կա իհարկե, հայրենասիրական, բայց իստում այստեղ պակասում է այդ հայկական ինչ-որ դիմագծային պահերը շենքերում։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ խնդիրներ կային, զուտ ոչ մասնագիտական, հա, ճարտարապետությունը սպառողի երևանցու աչքերով եթե նայենք, որոշակի պարզություն կա այստեղ, որոշակի, չասենք պրիմիտիվություն, հա, բայց պարզ ինչ-որ բնակելի շենքի ինչ-որ տրամաբանության մեջ կառուցված շինություններ են, որոնք այնպես չի, որ տեղ են, այնպես չի, որ գեղեցիկ են, նրանց է, որ ավելի լավը կարծես թե այս մասշտաբների չի ստեղծվել, բայց եթե Երևանի կենտրոնում ստեղծվում էր նման մասշտաբի պողոտա եւ նման մասշտաբի շենք շինություններ, երևի թե ճարտարապետության վրա կարելի էր ավելի շատ ուշադրություն դարձնել, չնայած որ պետք է հաշվի առնենք, որ ճարտարապետությունը արվեստի բնագավառում թերևս ամենաթանկ, ամենամեծ ֆինանսական ներդրումներ պահանջող բնագավառն է,
Եվ այստեղ մեծ ռեսուրսներ էր պետք, որպեսզի ճարտարապետական տեսքը, այսպես ասենք, հա, ֆասադը այլ լիներ, բայց կարծում եմ այդ միջոցները ներդնելը արդարացված էր եւ ֆինանսական տեսանկյունից դրանք այնուամենայնիվ իրենց գինը, իրենց ներդրումը, որպես այդպեսին իրենք հանելու են, բայց ունենք այն, ինչ ունենք եւ դրանով պետք է հիմա մենք հպարտանանք, ինչ որտեղ նաեւ բավարարվենք եւ հույս ունենանք, որ այլ պողոտա, երբ որ Հայաստանում կստեղծվի, կոնկրետ Երևան քաղաքում կստեղծվի, որը կվերածվի ժամանակակից Հայաստանի, կվերածվի մոդեռնիզացիայի այսպես խորհրդանիշի, ճարտարապետական լուծումները շատ ավելի լավը կլինեն եւ շատ ավելի, այսպես ասենք, հա, հայկական եւ հայեցի կլինեն, որովհետեւ մեր քաղաքի հյուրերը չկա մի հյուր, հա, ըստ էության, որ Երևանում լինում է եւ ինքը հյուսային պողոտայում չի լինում։ Միշտ պետք է հյուսային պողոտան բերեն ցույց տան։ Համանորի տոնավաճառները։ Հուսանք, որ այո, հուսանք, որ հաջորդ հյուսային պողոտան ճարտարապետական տեսանկյունից ավելի գրավիչ եւ շատ ավելի հայկական կլինի։ Մի abstract hearts հաշվի առնելով այդ հակասական պատմությունը մարդկանց բնակարանների տների հետ կապված նախապատմությունը հյուսային պողոտային, ինչքանով է հավանական, որ ինչ որ քրական գործ բացվի եւ այդ ամբողջ կառուցման հետ կապված մի հատ լրիվ նորից վերհանվի, մի հատ այնպես մեծ սկանդալ, ասեմ, թե ինչ որ իրավական process սկսվի։ Հավանական այսօրվա Հայաստանում պարտադրել, գիտեք, ինչ խախտել է իրավունքը, պետքա քանդեք 2020 թվականի մայիսյան Հայաստանում ամեն ինչը հնարավոր է, բնականաբար աբսուրդի թատրոն կարող է լինել, բայց չեմ կարծում, որ ինչ որ մի աննորմալի մտքով կարող է անցնել այս ողջ շենքերը քանդել եւ վերականգնել այն հին ինչ որ բանը, բայց պետք է նաեւ ընդունել, որ մենք շատ ենք ծայրահեղացնում եւ ինչ որտեղ նաեւ շատ ֆետիշացնում ենք այն խնդիրները, որոնք վերակառուցման հետ կապված եղել են, հա, օրինակ ո՞նց կարելի է լուծել, Համանյանի, Համանյանի Երևանը վերացրեցին, այս սարքեցին, այն սարքեցին, բայց մի պարզ ճշմարտություն կա, քաղաքը դա կենթանի օրգանիզմ է, քաղաքը դա դինամիկ զարգացող մի օրգանիզմ է, քաղաքը մեր կյանքն է եւ մեր կյանքի նման, մարդու հասարակության կյանքի նման ինքը անընդհատ զարգանում է եւ այդ զարգացման գործընթացում ինքը ստանում է այն տեսքը, որը համապատասխանում է մեր էությանը տվյալ ժամանակահատվածին, մեր պատկերացումներին, եւ եթե մենք անկեղծ խոսենք, մենք մի փոքր նոր չէ քննադատեցինք հյուսային պողոտայի ճարտարապետության այսպես ֆասադային մասի մինիմալիստական լուծումները, դա մեր կյանքն է, մեր այսօրվա իրողություններն արտացոլող ինչ որ երևույթ է։ Հիմա չենք կարող մենք Երևան քաղաքը այսպես կոնսերվացնենք, եթե մենք խորանանք պատմական ճշմարտության տեսանկյունից, Թամանյանը, որը մեծություն է, Թամանյանը, որը ժամանակակից Երևանը ստեղծողն է, այս քաղաքը զարգացել է թամանյանական նախագծով, մենք պետք է նաև արցանագրենք, որ ըստ էության Թամանյանը, հենց այդ տերմինն էլ օգտագործենք, հա, ոչնչացրել է հին Երևանը, բայց մենք պետք է հասկանանք, ինչ կար հին Երևանում, այսինքն գերակա շահ հասկացությունը այն ժամանակ էլ կար եւ օգտագործվում էր։ Ես հիշում եմ ուղղակի ամերիկյան պատմությունից, երբ imminence domain-ը այնտեղ ընդհանրապես այդ գաղափարը ստեղծվեց գերակա շահի, այնտեղ այդ մեծ մայրուղիները եւ տարբեր յենթակառուցվածքը կառուցելու ուրիշ միջոց չկար, այսինքն եթե դա չաներ, դա անվերջ ինչ որ գծիկ էր դառնալու, բայց մեր մոտ ինչ որ բան է, ինչ աշխատեց, Ամերիկայում օքեյ էր գերակա շահը, մեր մոտ ինչը չաշխատեց, որ տենց մեծ սկանդալ դարավ։ Միգուցե խնդիրները, միգուցե շահարկումները, ինչ որ մարդիկ, ովքեր ունեին սեփականություն եւ այդ սեփականությունը պետք է իրենք հարմար գնով, այսպես ասենք, հա, տային կառուցողին, որպեսզի այսօրվա հյուսային պողոտան լիներ այդ վայրում, գող չմնացին, ինչ որ մարդիկ անշուշտ նաև դեպքեր կային, որ դրանք օբյեկտիվ էին, ինչ որ մարդիկ նաև ընդում են, երևի մարդիկ գող չէին մնում այդ ժամանակ, ոնց էր լուծվում, չէ, սովետի այդ սովետական ժամանակաշրջանում դժգոհելու իրավունք ուղակի չունեին, կար պետություն, Facebook չկար, կար պետություն, ամբողջատիրական պետություն, որ այդ խնդիրը լուծում էր, մենք նախորդ հաղորդաշարին խոսեցինք Կարապի լճին,
մասին, Կարապի լճում նույն հա, այսպես փոփոքը նույն ձևի տնակներ են եղել, եւ 60-ականներին իհարկե իրենք ուզում էին, որ այդտեղ լիճ չլինի, այդտեղ լինի բնակելի շենք, իրենք այդտեղ բնակելի շենքում ապրեն, բայց լուծումը որոշվեց, որ այդտեղ պետք է լինի լիճ, որովհետեւ քաղաքին նման բան է պետք, քաղաքին այսպես ջրային ավազան է պետք Երևան քաղաքի կենտրոնին։ Անկախ Հայաստանի ժամանակաշրջանում մի փոքր այլ էր բարոյահոգեբանական վիճակը, մի փոքր այլ է կառավարման մոդելը, հանրային կարծիքի ձևավորման գործընթացը, արտահայտվելու ձևերը, դրանից շատ մարդիկ օբյեկտիվորեն օգտվում են եւ իրենց օբյեկտիվ դժգոհությունը բողոքը արտահայտում են, կան նաեւ այսպես սուբյեկտիվ մոտեցումներ, որ մարդիկ ուղղակի փորձում են շատ գումար աշխատել եւ շատ փող ունենալ եւ այդ խնդիրները լուծել։ Դե տեսնենք ինչպես է զարգանում քաղաքաշինությունը մոտակա տարիներին։ Ուսանք, որ շատ լավ եւ շատ այսպես արդյունավետ տարբերակով զարգացումների ականատեսը կդառնա։